Հանուն հոր եւ որդ քո եւ օգիսը քո, ամեն։ Բարի վարդապետ, ինչ անեմ, որ հավիտենական կյանքը ժառանգեմ։ Բարի չէ, ոչ ոք, բայց միայն Աստված։ Բարի է Աստված, եւ ինչ որ ստեղծել է, բարի է ստեղծել, որտեւ բարության ակունքից բարություն է բխում, եւ չարը ընդհանրապես չարարած է։ Չկա, գոյություն չէ, էյություն չէ, չար չարարածը, իսկ Աստված բուն գոն է, Աստված բարի է և իր բարությամբ բարիք է ստեղծել։ Եվ ինչ որ ստեղծել է, տվել է մարդկային ազգին, շնորել է, բաշխել է առատապես, Աստված ամենահարուստն է, և իր հարստությունից բաշխել է ամեն ինչ, որ ուներ։ Որևէ բան պակաս չի թվել մարդկանց, և այդքանով հանդերձ աստվածային հարստությունը երբեք չի նվազել, չի պակասել, բաշխել է ու երբեք չի նվազել երկնքի արքայության մեջ աստվածային այդ բարությունը։ Այս մեծահարուստը թեպետ բարի կոչեց մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին, բայց այս բարության խորհուրդը չհասկացավ, խորությամբ չէր ընկալում Տիրոջ ասած խոսքերի իմաստը։ Բարի չէ, ոչ ոք, եթե ոչ Աստված։ Ես ուզում եմ երկնքի արքայությունը ժառանգել, այս մարդը ասաց այդպես։ Ինչ, որովհետև երկրի վրա ամեն ինչ ուներ, ավելիով որևէ պակաս բան չուներ, մեծահարուստ էր, և ուզեցավ նաև կարծես գնել երկինքը, բայց չհասկացավ, որ երկինքը չես կարող գնել միայն հարստությամբ, այլ ամբողջ կյանքդ, միտքդ, էությունդ պետք է մտցնես երկնքի արքայության մեջ, պետք է դառնաս երկնքի արքայություն, և ոչ թե գնես երկնքի արքայություն։ Գիտես պատվիրանները, մի շնացիր, մի գողացիր, մի սպանիր, այո, դրանք պահում են մանկությունից։ Դե գովասանքի արժանացավ այս երիտասարդը մեր Տիրոջից, ինչու, որովհետև պատվիրանները պահում էր, և որևէ մեկը չի կարող գովասանքի չարժանանալ, եթե պատվիրանները, բայց ավելի խորքը պետք է գնար այս երիտասարդը, պետք է երկնքի արքայության օրինակը իր մեջ ունենար, որպեսզի երկնքի արքայության մեջ հայտնվեր, պետք է գանձեր, դիզեր ոչ թե երկրի վրա, այլ երկնքում, բայց չհասկացավ այս երիտասարդը, պետք է նմանվեր Աստծուն, որտեղ Աստված իրեն ոչինչ չի պահում, այլ տալիս է ամեն ինչ, բայց քանի որ Աստուծո հարստությունը անհատնում հարստությունն է, ուստի երբեք չի պակասում Աստվածային հարստությունը։ Այս երիտասարդը նույն ձևով պետք է մտածեր, պետք է հասկանար, որ Աստված է տվել իրեն այդ բարիքը, և ինքն էլ պետք է բարի քանի մարդկանց, և եթե դու բարիք ես անում, քո բարիքը չի պակասում, այլ Աստվածային է դառնում քո բարիքը ու միշտ ավելանում։ Ինչպես Սուրբ Գրիգոր Նարեկացին ասում, թե «Բաշխելով ավելանում է, հավաքելով պակասում է»։ Այսպիսին պետք է լիներ երիտասարդը, բայց չի հասկացավ, այս խորհուրդը իր համար դեռևս փակ էր, ինչու, որտև խիստ մարմնավոր, նյութական, գործնական այս աշխարհի առևտրական մարդ էր։ Պահում եմ պատվիանները, որ Աստծո պատիժը պատուհասին վրա չիջնի, որ իմ հարստությունը, որ իմ բարիքը չպահկասի, լավ վատ չէր լինի, որ երկնքի արքայություններ ժառանգեի։ Այսինքն խիստ աշխարային առևտրական մտածելակերպ ուներ այս մեծահարուստը, բայց այս առևտրական մտածելակերպը երկնքում չի անցնում, ամբողջական նվիրում է պետք, հավիտենականության ձգտումն է պետք, ոչ թե հարստության կարչելով
ոչ թե հարստությամբ ապահովագրվելով պետք է երկնքի արքայությունը ժառանգենք, այլ Աստծով պետք է հարստանանք, այլ երկնքի արքայության խորհուրդը մեր մեջ պետք է հաստատվի, մենք պետք է ապրենք ոչ թե հարստությունը կուտակելով և հարստության վրա հույս տնելով, այլ Աստծով վրա պետք է հույս տնենք, Իոչով պետք է ապրենք, Քրիստոսով պետք է հարստանանք, այն ժամանակ այլևս հարստությունը մեզ համար այն իմաստը նշանակությունը չպետք է ունենա, ինչ որ ուներ նախկին։ Չէր հասել այս գիտակցությանը երիտասարդ մեծահարուստը, և երբ լսեց Քրիստոսից, թե պետք է ամբողջ ունեցվածքդ բաժանես 10 աղքատներին և գաս իմ ետևից, այն էմոցիան, այն հուզումը, այն հետաքրքրությունը, այն անգամ բարությունը, որ տիրոջ հանդեպ տածում էր, մի անգամից կտրվեց, մի անգամից հատվեց, այլևս Քրիստոս իր համար բարի չէր, այլևս երկնքի արքայությանը իր համար փափագելի չէր, փակվեց իր առջև ամեն ինչ։ Ասաց, ուզում է այս մարդը ինձ, ինքն իր մտքում թերևս, ուզում է ինձ հարստահարել, ինձ պետք չէ այն երկնքի արքայությունը, որը պետք է ինձալից խլի իմ ամբողջ ունեցվածք, որ ես աղքատանամ, մերկանամ, և ինչի՞ս է պետք։ Մի հետաքրքիր պատմություն կա։ Մի հրեամարդ ավետարանը գնում է Երուսաղեմ կարդալու, և կարդում է այն պահը, որ ասում է բաշխիր աղքատներին տուր և երկնքում անհատնում գանձեր կունենաս։ Ամբողջ ունեցվածքը բաշխում է աղքատներին, և ինքն էլ մնում է աղքատ։ Եվ երբ իրապես աղքատանում է, չոր հացի կարոտ է մնում, գալիս է Երուսաղեմ և բողոքում է, ասում է, ինչու այս գիրքը ինձ ասաց, գնացեք ու ունեցվածքը բաժանեք աղքատներին, և ես հիմա աղքատացել եմ, և սոված եմ մնացել, և ճանապարհին, երբ Երուսաղեմ պետք է գար, տեսնում էր երկու մարդու, որոնք ինչ-որ քար էին գտել թանկարժեք և վիճում էին։ Եվ վիճում էին, չգիտեին, թե ինչպես բաժանել այդ քարը։ Եվ այս մարդն էլ գրպանի վերջին երկու դրամ արծաթյա, ասաց, տվեք ինձ այդ քարը, այս երկու արծաթյա դրամը, մեկը քեզ, մեկը մյուսին, մի վիճեք։ Եվ այդպես նրանցից վերցնում է այդ թանկարժեք քարը, երկու արծաթյա դրամները տալիս է, մեկը մեկին, մեկը մյուսին, և այդպես վեճը դատարում է, և ինքն էլ այդ քարը վերցնում է, և գնում է Երուսաղեմ, ու ականագործի մոտ է գնում, ասում է, այս ինչ քար է, ինչ արժեք ունի, դու ասում է, սա Ահարոն քահանայապետիս վակասի քարն է, այս մի ամիս է կորած էր, չէին գտնում, եթե դու գնաս քահանայապետի մոտ, ապա նա քեզ մեծ գումար կտա, և երջանիկ կապրես։ Այս մարդը ուրախանում է, այդ գիշեր անցկացնում է ուրախությամբ, և հաջորդ օրը պետք է գնար քահանայապետի մոտ։ Եվ հաջորդ օրը տիրոջ հրեշտակը երևում է քահանայապետին, և ասում է, «Վաղ, քեզ մոտ մարդ պետք է գա, և Ահարոն քահանայապետի վակասի քարը պետք է տա, և երբ տա, կվերցնես, երկու պարկ ոսկի կտաս, այն երկու արծաթյա դրամների փոխարեն, և մի ապտակ էլ կհասցնես, կասես, ինչու երկմտեցիր, տիրոջը չապավենեցիր»։ Եվ գալիս է այս մարդը քահանայապետի մոտ, ասում է, Ահարոն քահանայապետի քարը բերել եմ, ասաց, տուր, այս երկու պարկ ոսկին վերցրու, մի ապտակ էլ հասցնում է, ասում է, ինչու երկմտեցիր, տիրոջ հանդեպ, որ Աստված քեզ ավելիով կտա, տվեցիր քո ամբողջ ունեցվածքը, բաշխեցիր աղքատներին, Աստված քեզ հարստացրեց։ Ուրեմն այլևս երբեք մի վախեցիր
այլապավին իր տիրոջը։